Պատմությունը վկայում է, որ Հայաստանում հացը սկսել են թխել դեռևս 5000 տարի առաջ։ Մեր գաստրոմշակույթում այն այսօր էլ կարևոր դեր ունի։ Այսօր միասին ծանոթանալու ենք Դիլիջանի ամենաօգտակար ու ամենահամեղ հացը պատրաստող գործարարի հետ։ Գնացինք։ Անի, ես ձեզ հիշում եմ Caffeine Brew Lab-ից, ու հիշում եմ, որ այդ ժամանակ Երևանում դեռ կարքին սուրճ չէին վաճառում, ու այդ ժամանակ ընկերներով սովորույթ ունեինք, միշտ գալիս հասնում էինք Դիլիջան, որ կարողանայինք մեր ուզած եվրոպական ստանդարտներով ճիշտ սուրճ ըմպել։ Դուք այն ժամանակ Երևանից Դիլիջան հատուկ դրա համար եք չէ՞ տեղափոխվել։ Հա, 2016-ին հենց Caffeine-ը անելու համար տեղափոխվեցինք Դիլիջան։ Չենք ուզում Երևանում անել, որովհետև ամեն ինչ կենտրոնանում էր Երևանում, մենք էլ որոշեցինք ապակենտրոնանալ ու եկանք Դիլիջան։ Ինչու հենց սուրճ այն ժամանակ որոշեցիք պատրաստել։ Սուրճ շատ եք սիրում ու ըստ թվում էր, որ լավ սուրճ Երևանում չեն գտնում։ Իրական պարզվեց մեզ ճիշտ էր թվում։ Այն ժամանակ հաստատ։ Դուք ներգրում էիք հատիկները, ճիշտ եմ հիշում։ Մենք կանաչ հատիկներն էինք ներգրում ու բովում մինչ օրս շարունակում ենք։ Կոֆշոփ էլ չկա, բայց որպես բովարան ենք հիմա գործում։ Շաբաթը 1 օր ենք ընտրել մեզ համար, այդ օրը բովում ենք ու առաքում ենք։ Ինչու փակեցիք այդ դեպքում կոֆշոփը։ Երևի որոշեցինք սուրճի բովելով ավելի պրոֆեսիոնալ զբաղվել, որովհետև սրճարանը մի քիչ ուրիշ աշխարհ է ու սպասարկում, մարդկանց հետ շփումներ եւ այլն, մթերքից կենտրոնացումը մի քիչ շեղվում է։ Մենք որոշեցինք, որ ուզում ենք շատ պրոֆեսիոնալ սուրճ բողել։ Խնդիրը միայն ձեր ցանկությունն էր, թե կային նաեւ գործարարական բարդություններ։ Չէ, ըստ էության այնպիսի բարդություններ չկային, որ մենք այդ 2.5 տարվա ընթացքում չենք հաղթահարել ու չենք կարող շարունակել, ուղղակի որոշեցինք, որ այդ փուլը Caffeine-ի այդքանով ավարտվում է։ Եվ սկսվեց նոր փուլ։ Եվ սկսվեց նոր փուլը։ Փաստորեն Caffeine-ի փակումից հետո որոշեցիք նոր բան սկսել ու հիմնադրեցիք Food Lab-ը։ Հա, կարող ենք տենց ասել։ Իրականում այս ամեն ինչի միտքը Caffeine-ի ընթացքում էլ ինչ որ ձևով եփվում էր։ Իսկ ինչ լաբորատորիա ներսում կարող ենք տեսնել։ Համեցեք իհարկե։ Ինչ դետալային է ամեն ինչ։ Հատուկ է մտածված։ Հա, բավականին երկար մտածել ենք ներսում ինչ միջավայր պետք է լինի։ Նախկինում ձկան խանութ է եղել այս շենքը։ Այս ամեն ինչը մենք ենք սարքել ու ուզում ենք, որ ստացվի մի տեղ, որտեղ որը խոհանոց կլինի, բայց միևնույն ժամանակ նաև հաճելի կլինի այդտեղ ինչ-որ ժամանակ անցկացնելը ու այդ ամբողջ հետազոտության վրա աշխատելը։ Բիզնես չէ պաստորեն սա, դուք այստեղ հետազոտություններ եք իրականացնում։ Այո, Arm Food Lab-ը հետազոտական խոհանոց է, մենք այդպես ենք անվանում, որովհետև մենք այստեղ հետազոտում ենք հայկական խոհանոցը, ավանդական, պատմական ժառանգությունը, ուտելու մշակույթը, սովորությունները եւ հայկական մթերքները։ Ինչու այդ երկուսը միասին զուգահեռ, քանի որ մենք շատ կարևորում ենք պատմական ժառանգությունը եւ մեր հիշողությունը ու այն ամբողջ մշակույթը ուտելի, որ մենք ունեցել ենք, բայց եթե հաշվի չառնենք, թե ինչ մթերքներ ունենք այսօր այստեղ, որտեղ որ ապրում ենք, ժամանակակից հայկական խոհանոց չենք ունենա։ Ես շատ խոտաբույսեր եմ տեսնում տարածքում, սրանք հավաքում եք կրկին ուսումնասիրության նպատակով, որովհետև յուրատեսակ բաներ կան։ Այդ հայկական մթերքները ասվածի մի ահռելի մաս կազմում են վայրի մթերքները, ոչ միայն խոտաբույսերը, դեղաբույսերը, այլև ուտելի կանաչ բանջարեղենը, այսինքն կանաչիները, ուտելի ծաղիկները, պտուղները, հատապտուղները, ընկույզները, շատ-շատ բաներ, սնկերը,
Ու քանի որ Հայաստանի կենսաբազմազանությունը շատ հարուստ է, մենք ունենք բավական լայն ընտրություն տարբեր մթերքների, տարբեր ընդ որում մարզերում։ Հայկական խոհանոցի ուսումնասիրություններն են ձեզ հանգեցրել հացի գաղափարին։ Այո, ուտելի գաղափարը հենց հայկական խոհանոցը հետազոտելու ընթացքում է առաջացել, երբ որ ես հասկացա, որ հացը իրականում հայերի համար շատ անկյունաքարային մշակութային երևույթ է։ Ու հարց առաջացավ, արդյոք հայկական հացի պատմությունը, մշակույթը, օգտագործման սովորությունները դրանք հետազոտված են, արձանագրված են, վավերացված են, և եթե այո, դրանք մենք օգտագործում ենք առօրյայում, թե ոչ։ Ու այդ տեղից սկսվեց ուտելիի ճամփորդությունը դեպի հայկական հացի պատմության հետազոտություն։ Հայկական հացի տեսակները ասվում են 100-ից։ Գործընկեր ունենք, ով զբաղվել էր, ժամանակին զբաղվել է դրանով, և վերականգնել է մոտավորապես 100 հացատեսակ։ Դրանք հացատեսակներ են տարբեր մեր վայրի ուտելի բույսերով, տարբեր սերմերով, տարբեր պտուղներով, հատապտուղներով և այլն։ Այնպես որ մեր հացատեսակները, ցավոք սորտե, այո, որոշակի մասն է այստեղ պահպանվել և շարունակական ինչպես ինչու մի ընթացք ունի, և շատ լավ կլինի, որ դրանք վերականգնեն։ Մենք որոշեցինք ունենալ մի տարածք, մի տեղ, որտեղ այդ ամբողջ գիտելիքը կկարողանանք վերածել պրոդուկտի, հա, մատերիայի, և կկարողանանք այդ բոլոր հայկական հացատեսակները, որոնք մոռացված են և մենք այժմ չենք օգտագործում, թխել, մշակել դրանց բաղադրատոմսերը, գուցե ավելի մոդեռնիզացնել, օգտագործելով ավելի հայկական մթերքներ ու տարածել մարդկանց մեջ։ Թխում եք ոչ այստեղ։ Ոչ։ Խուր առանձին է։ Խուր առանձին։ Բայց այստեղ մարդիկ կարող են ձեռք բերել։ Այո, շապատորերին կարող են այստեղ ձեռք բերել։ Հիմակա կարող ենք փորձել։ Իհարկե, անպայման։ Փաստորեն տարբեր տեսակի հաց եք թխում։ Հացերը տարբեր տեսակի են ու պարբերաբար ավելանում են, նաև այն պատճառով, որ ալյուր տարբեր տեսակի ալյուրներ ենք օգտագործում, նաև որ տարբեր բաղադրատոմսեր ենք փորձարկում։ Ամեն դեպքում, քանի հայկական հացի հետազոտությունը ընթացքի մեջ է, այս երկու հացի հիմա որ կփորձենք, աշխարհում բավական հայտնի հացատեսակների հայկական վարիացիաներն են, կարող եմ ասել։ Այս մեկը դիլիջանի ընկույզով, սալորաչրով և դոշաբով է։ Բացվում են համերը ընթացքում։ Շատ համեղ է, սա ինչ-որ հաղցր մի բանի հետ, վստահաբար։ Շատ լավ համադրություն կլինի։ Իսկ այս մի տեսակը, իրականում այս հացը անուն ունի, ընկերներից մեկը, որ առաջին անգամ կերավ, տենց համերն էր զգում ու հարցնում էր ինչ կամ էր, որ պատմեցի, ասեց, փաստորեն Հայաստանն եմ ուտում, ու հացի անունը մնաց Հայաստան։ Այստեղ կա 3 ամբողջատիկ ալյուր տարբեր, աշորա, հաճար և կարմրահատ ցորեն, 3-ն Հայաստանում աճեցված, էլի թթի դոշաբ, խաղողի կորիզի յուղ, էլի հայկական, դդմի կորիզ, արևածաղիկ, կունջուտ, ինձ փորձեք Հայաստան։ Հայաստանն եմ հիմա փորձում։ Խիտ համերով, ինչպես մեր երկիրը։ Ես ուզում եմ տեսնել, թե ինչպես եք դուք այս հացերը թխում։ Դե գնացինք թխենք։ Ենք համովա։ Իսկ առաջին հացը, որ թխել եք, հիշում եք։ Հա։ Համեղ է, այսպիսին է, թե լրիվ այլ տեսքուն է։ Պապակ էր ավելի, բայց համեղ էր։ Բայց ուտելի էր, լավ։ Ուտելի էր։ Որքան ժամանակ է թխվում մեկ հացը։ Եթե ամենասկզբից սկսենք, այո, պատրաստման գործընթացից, կտխմորը կերակրելուց եթե սկսենք, ապա
16-ից մինչև ընդհանուր մինչև 36 ժամ կախած հացի տեսակից։ Մեկ հացը։ Այո։ Հիմա մենք միասին թխել կարող ենք։ Իհարկե։ Անի ուտելին որպես հաց ինչ յուրահատկություն ունի։ Նախ ուտելին բնական թթխմորով հաց է։ Ուտելի հացերը ինչի են նաև օգտակար, ոչ միայն այն պատճառով, որ ամբողջատիկ ալյուներ են օգտագործում, այլև այն պատճառով, որ ինձ մեջ որևէ վնասակար հավելում չկա, այսինքն մթերքները բոլորը բնական են, առավելագույնս թարմ, որովհետև մենք ալյուրները վերցնում ենք, ալյուրները մեզ տալիս են աղալուց անմիջապես հետո, այսինքն քիչ քանակով ենք վերցնում, սպառում ենք հետո նորից, այնպես պարկերով չենք վերցնում, որ երկար մնա հնանա։ Իսկ ալյուրը մի տեսակի է։ Այս հացի դեպքում չէ, երկու տեսակ ալյուր կխառնենք իրար, սպիտակ բարձր տեսակի, այսինքն ալյուր եւ ամբողջատիկ կարմրահացորենի ալյուր։ Խառնում ենք ինչի համար, առաջին հերթին համի, որովհետև բացի այն, որ ամբողջատիկ ալյուրները շատ օգտակար են, բոլորս գիտենք այդ, իրենք նաև հացին բոլորովին այլ համային պրոֆիլ են հաղորդում, այսինքն համի խորությունը, բազմազանությունը երբևէ չես կարող համեմատել սպիտակ հացի հետ։ Բացի այդ, նաև քանի որ ամբողջահատիկ ալյուրի մեջ առկա են բոլոր կենսական բաները, մասնիկները հացահատիկի, այսինքն թեփը, ծիլը, ինքը մաղած չի, ինչ որ մշակման ենթարկված չի, նշանակում բակտերիաների համար շատ ավելի լավ սնունդ հանդիսանում եւ ферментаցիան ավելի արագ ընթանում։ Համամասնություն կա հատուկ, որ պիտի պահվի։ Այս հացի պարագայում 10% ամբողջահատիկ, 90% սպիտակ։ Սան Ֆրանցիսկոյում մի շատ հայտնի Տարթին անունով փուրկ կա եւ այս համամասնությունը իրենց դասական համադրումն է, որը շատ հաջողված է։ Սկսում ենք քշրելուց։ Այո։ Այս ամենը դուք ինքնուրույն եք սովորել, ուսումնասիրել։ Հա, ինքնակրթությամբ։ Ու շարունակում։ Իսկ հիմա չկա ցանկություն փոխանցելու գիտելիքը նաև մարդկանց, ովքեր կարող են ձեզ օգնել։ Կա, իհարկե, առավել եւս Դիլիջանում գտնվելու պարագայում Երևանից դուրս յուրաքանչյուր գործ ինչ որ սոցիալական ազդեցություն էլ պետք է ունենա։ Դրա համար այդ ընթացիկ բնականաբար սկսել ենք արդեն ու ավելի կակտիվացնենք։ Կան աշխատակիցներ, որոնք ձեզ օգնում են։ Այո, ունենք մեկ աշխատակից, որ դեռ մեկը։ Դեռ մեկը։ Բայց հուսով եմ շատով կշատանանք։ Մենք համամասնությունները որոշարկեցինք, Տիկին Նազիկը միացավ մեզ, որ արդեն սկսենք բուն պատրաստելու գործընթացը։ Սա դες համար նոր բան է։ Այո։ Որքան ժամանակ է, որ աշխատում եք։ Մոտավորապես 2 ամիս։ Մինչև այդ հաց թխել եք, Տիկին Նազիկ։ Դրոժայի։ Այն ժամանակ դրոժայի։ Այն ժամանակ։ Իսկ ուտելի հացերը ինչով են տարբերվում թխման առումով։ Առաջի անգամ թթխմորային խմորը պատրաստելուց զգացի, որ իր պրոցեսները, իր ամեն ինչը տարբերվում է մյուս մնացած հացաբուրկեղենից, որովհետև իր մեջ պարունակում է մաքուր թթխմորը, ոչ դրոժը։ Շուտ մարսողական, առողջարար, կարևորը եւ ես դա իմ հարևաններին, բարեկամներին լրիվին ասում եմ։ Նույնիսկ եթե վառարանի ցանվում է, այդ բույտն է տարածվում բոլոր այս կողմերում եւ մարդիկ հարցնում են, ցանկանում են, որ գնեն եւ համտեսեն այս հացը։ Հիմա ջրին ավելացնում ենք թթխմորը, այս մեր թթխմորն է, որը 3 տարեկան է։ Ու այս հացթուխների մեջ ընդունված մշակույթը կար թթխմորին անուն են դնում, իր անունը Magic-ա։ Բայց 3 տարեկան, այսինքն 3 տարի պահել եք, թե կերակրել եք։ Դե ինքը ոնց որ անընդհատ շարունակվող process է ու այն իր մեջ կա 3 տարի առաջվա սարքած թթխմորը։ Նու կան 150 եւ ավել տարեկաններ աշխարհում։ Այսինքն։ Այսինքն մարդիկ սերունդ շատ փոխանցել են ու մինչ օրս պահպանում են։ Անունը Magic-ը, ասացիք, ինչու կախարդանք։ Հա, որտեվ է ամբողջ process-ը կախարդանքի անվանվում։ Աղից, թթխմորից եւ ալյուրից բացի ինչ որ այլ հավելումներ անում եք, թե ոչ։ Հա։ Սեր մեր չրեր,
Photoshop. Սրանք ձեր ընտրություններն են, թե ինչ որ տեխնիկաներ են, որոնք ամբողջ աշխարհում են կիրառվում, օրինակ Photoshop ավելացնելը։ Դե կան դասական համադրություններ համային, որոնք մարդկանց մեծ մասը սիրում է եւ աշխարհի բոլոր ծայրերում օգտագործվում են, օրինակ ոնց որ լոլիկը ու ռեհանը, բազիլիկը։ Քանի որ ուտելին հայկական հացի մասին է, մենք հետազոտությունը ընթացքում է, ես փորձում եմ հայկական մթերքները հացի մեջ մտցնել, փորձելով ավանդույթը դնել ինչ-որ էվոլյուցիայի մեջ, հա, այսինքն դոշաբով հացը կամ ուրցով հացը ինձ համար հայկականության տար են պարունակում իրենց մեջ։ Սերկերիս է կպճում, սա նորմալ է։ Այսինքն հիմա պիտի տարածվի ջրի մեջ, այսպես։ Ամբողջությամբ չլուծվի, բայց կոտրվի։ Հիմա ավելացնում ենք ալյուրը։ Ավելացնում ենք ալյուրը ամբողջությամբ։ Այո։ Եվ շարունակում ենք էլի խառնել։ Այո։ Շատ տարնակ եք նայում, ինչ որ բան սխալ եմ անում։ Չէ, շատ շատ հետաքրքիր եք անում։ Հաճելի է, չէ՞, ձեռքով անել։ Շատ։ Ինչը վստահաբար ձեռնոցով կարծում եմ նույն զգացողությունը չէր լինի, երևի թե նաև հացի համար։ Հա, իրականում ինչ վերաբերում է հենց թթխմորով հացին, հացթուխի ձեռքը շատ կարևոր է, որովհետև ափի բակտերիաները ու ջերմությունը շատ կարևոր դեր են խաղում հացի վերջնական արդյունքի վրա, դրա համար մենք ձեռնոց չենք օգտագործում։ Եվ մեր սեղանն էլ փայտ է, ինչպես նկատեցիք, հաճարենու, հաճարենի է, որը լավագույնն է հացի համար։ Խմորի հետ խոսելը կարևոր է ընթացքում։ Դե բանկը… Սերով, եթե սիրով ես նվերված սենց գործիդ… Այսինքն դիկին նազիկ, դուք խմորի հետ խոսում եք, ասում եք… Ինչ լավն ես դու եւ այլն, հա։ Խոսում եմ, խոսում եմ։ Ինչ լավ հաց է ստացվելու քեզ։ Հացը ստացվել տրամադրությունից է։ Եթե տրամադրությունը մի քիչ այն չի լինում, հացը նորմալ չի ստացվում։ Դե հայոց ընդունված բաներ, չէ՞, լավաշ թխելու երկերը, խմորանելուց երկերը, խմորի վրա վերջում խաչանելը։ Միշտ անում եք դիկին նազիկ։ Հա։ Վերջ կարծես թե։ Այո, հիմա այս process-ը կոչվում է ավտոլիզ, երբ որ մենք ուղղակի խառնում ենք ջուրը ալյուրը թթխմորը ու թողնում ենք 20 րոպե, որ ալյուրը ամբողջությամբ թրջվի ու սկսի գլուտենը զարգանալ։ Ինչ ասես, չարեցի ես ես նախագծի ընթացքում։ Ուրիշ մարդը ձեռքը լինի, որ ինչ էր կպրել։ Հա։ Ածելի եմ տեսնում տարածքում։ Ածելի հիմնական ֆունկցիան կտրված կանելն է խմորի վրա, որպեսզի թխվելու ընթացքում ածխաթթու գազը կարողանա դուրս գալ մեջից ու հացը բարձրանա։ Ու բացի այդ, նաև դարեր շարունակ այդ կտրված կանելը տարբեր ժողովրդների մոտ, տարբեր հացթուխների համար եղել է բանի նշան, իրենց ստորագրությունը դնելով ինչ-որ այդպես մի բան, հա։ Անի հացը առաքման հատուկ օրեր ունի։ Հա, շաբաթօրերին Դիլիջանում, երեքշաբթօրերին Երևան։ Իսկ հացը թխելու մշակույթը վերականգնելու այդ մեկտեղ հացի կրպակների մշակույթը վերականգնելու միտում չկա։ Իրականում կա, որովհետև Դիլիջանում ժամանակին շատ սիրուն հացի կրպակներ են եղել, փայտաշեն, փոքրիկ։ Կա այդ միտքը, տեսնենք ոնց կստացվի։ Ինչ արժեն հացերը։
Սկսվում են 900 դրամից, ընդհանուր մինչև 2500 կախված տեսակից։ Ահա, դա թանկ չէ։ Կարծում եմ ընդհանուր առմամբ մատչելի չի ընկանել, բայց դա արդարացված է իր վրա տարվող աշխատանքով, ժամանակով, մարդկային ռեսուրսներով ու նաև այն օգտակարությամբ ու համային հատկանիշներով, որ ինքը ունի։ Իսկ ում համար ենք առաքում մենք այսօր, անհատներ են թե անհատներ եւ Հայաստանի միակ այսպես կոչված ֆերմենտարիում Սկոբի, ինչ է դա։ Ֆերմենտարիում կգնանք ծանոթանանք Նարինեի հետ, ով այդ ամենը ստեղծել է, այնտեղ ամեն ինչ բուսական ծագման բացառապես, ու լիքը համով բաներ կան։ Գնացինք։ Գնացինք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Համլետն եմ։ Նարինե։ Այսօր ես եմ ձեզ հաց առաքել։ Շնորհակալություն։ Որքան հաճախ եք պատվիրում հաց։ Առնվազն շաբաթը 2 անգամ։ Ահա։ Եվ սրճանում օգտագործում եք։ Այո։ Սրճան երևի այդքան էլ ճիշտ չասացի, չէ՞։ Սա ֆերմենտարիում է, ինչպես անին էր։ Ֆերմենտարիում արտադրամաս նաև սրճարան։ Ինչ է ֆերմենտարիումը։ Արտադրում ենք ֆերմենտացված մթերքներ, բուսական ծագման միայն, օրինակ վեգան կիմչի, կոմբուչաներ, ջրի կեֆիր, վեգան պանիրներ, ֆերմենտացված բոլորը։ Եվ այդ ամենը հրաշալի հացով եք մատուցում։ Այո, եւ այդ ամենը ֆերմենտացված հացով։ Դիլիջանը բակտերիաների թագավորությունն է։ Այդպես է ստացվում։ Շատ գործարաններ, երբ որ խոսում ես ավանդական մթերքների մասին, անմիջապես արձագանքում են, որ դա դրանք պահանջարկ չեն վայել։ Ես զարմացած եմ։ Բացառություններից մեկը հենց անին է, շատ ուրախ եմ, որ կա այդպիսի մի անձնավորություն, ով հանձն է առել հենց ավանդական հացատեսակներով շահույթ ունենալ եւ նաեւ տարածել, զարգացնել այդ մեր ճյուղը տնտեսությունը։ Անի, սկզբում այս քաղաքում այլ ոլորտում, բայց բիզնես ունենալը ինչ-որ առումով օգնել է այս գործը սկսելիս։ Կարծում եմ, որ ինչ-որ չափով չէ, մեծ առումով։ Այդ շատ մեծ փորձառություն էր ու մինչ օրս լիքը բաներ ծառայում են ներկայիս նոր պրոյեկտների։ Իսկ այն ինչ-որ բան, որ եթե հիմա սկսելիս լինեիք, այլ կերպ կանեիք։ Չէ, ինձ դուր է գալիս, ոնց սկսել եմ։ Սկզբում, երբ որ պիտի սկսեիք, ինչ-որ ներդրումների կարիք եղել է եւ ընդհանրապես հացի բիզնեսը որպես գործարարության տեսակ մեծ ներդրումներ պահանջող ոլորտ է, թե ոչ։ Իրական բավականին, բայց մեր բախտը բերեց, որովհետեւ հենց այն պահին, երբ որ մենք մտածում էինք ուտելիի մասին, մի շատ լավ մարդ որոշեց իր փուրը վարձով տալ, որն ինքը սարքել էր, կահավորել էր ամբողջությամբ, շատ քիչ ժամանակ աշխատել էր ու ինչ-ինչ պատճառներով փակել էր։ Եվ մենք վարձակալեցինք ու այնտեղ համարյա ամեն ինչ արդեն պատրաստ էր ու այնտեղ մեծ ներդրումների կարիք չեղավ այդ տեսանկյունից։ Ասացիք, որ ուզում եք հացի կրպակ բացել, դա նպատակներից մեկն է։ Կան այլ նպատակներ։ Իհարկե, ուտելի ամենակարևոր նպատակը հայկական հացի պատմության բացահայտումն է ու այդ բոլոր ավանդական հացատեսակների կիրառության մեջ մտցնելը։ Ինչ որ բարձր բան եմ ասում, բայց հույս ունեմ, որ ինչ որ չափով կկարողանանք այդ նպատակին հասնել, որովհետև կարծում եմ, որ հացի մշակույթից մենք բավականին կտրված ենք, մեր ինքնությունը ձևավորող հացի մշակույթից, հա։ Կարենք ասել, որ լավաշնը գլխավորապես պահպանել իր դերը։ Դերն ու արժեքը մեր մեջ, եւ մենք սերնդեսերունդ դա շարունակվելա։ Շատ-շատ հացատեսակներ, որոնք չեն փոխանցվել սերնդից սերունդ ու հայտնի պատմական պատճառներով կորսվել են, դրանք պետք է վերականգնել ու ի վերջո իմանանք մենք ինչ ենք կերել, ինչ հացահատիկներ ենք օգտագործել, ինչ ձևի
հաստության նախշերով հացեր ենք ունեցել, ցիսական, ոչ ցիսական, ամենօրյա, ամեն տարածաշրջանում տարբեր։ Եվ դրանք դարձնենք նորից կիրառելի։ Այո, դարձնենք մոդեռն։ Գործարարը ստեղծում է արժեք, ու կարևոր է, որ բիզնեսը ունենա որոշակի գաղափարախոսություն։ Անին ստեղծել է ուտելին, որ մարդկանց ոգեշնչի իր տարերքով։ Ու դա է իր բիզնեսի հաջողության գրավականը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։